Պարոն Մարգարյան, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք այս զրույցին։ Տարեսկզբին մեր առաջին զրույցն է և տարին նշանավորվեց այսպես՝ կեղծ դեմոկրատիա, կեղծ ժողովրդավարություն, և մենք տեսնում ենք, ինչպես էր Միացյալ Նահանգները գերեվարում Վենեսուելայի նախագահին, վերջինիս տիկնոջը։ Ես կխնդրեմ այս հարցի հետ կապված բավականին մանրամասն ներկայացնեք, սա ինչի մասին է, ինչ ունեք ասելու այդ արևմտյան, արևմուտքին հավաքական, արևմտյան արժեքներ կրողներին չակերտավոր, համեցեք։ Շնորհակալություն։ Նախ թույլ տվեք, քանի որ առաջին եթերն է, իմ կողմից շնորհավորեմ մեր ձեր ու լսարանին ամանորյան տոների և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ և բոլորի մաղթեմ հաջողությամբ և հաղթանակներով լեցուն տարի 2026 թվականը թող այդպիսին լինի բոլորիս համար ու հույսով որ այս չարիքից ձերբազատման տարի լինի բոլորիս համար։ Իսկ ինչ վերաբերում է ձեր հարցմանը, բոլորս հետաքրքրությամբ դիտեցինք, բայց ես, այդպես ասած, մի տեսակ շատ անտարբեր եմ նման երևույթների կապակցությամբ, իսկ գրել էի նաև 2020 թվականից հետո, մի տեսակ ոչ ոգևորվում եմ, ոչ այդպես տխրում եմ, ոչ անհանգստանում եմ, որովհետև նույն բաների միջով, որ այսօր աշխարհը զարմանքով դիտում է և տարօրինակ է իր համար, թե ինչպես կարելի է ներխուժել մի երկիր, մի երկրի, այսինքն, ղեկավարին կալանավորել, վերցնել, դնել ուղղաթիռ, տանել մեկ ուրիշ տեղ կալանավորել, հետո ասել դատարանի դիմաց են կանգնեցնում, հետո տիրանալ այդ երկրի պաշարներին, հետո խոստումներ տալ ուրիշներին, գուցե տարօրինակ լինի, բայց 2020 թվականից հետո մենք այս ամեն ինչի ականատեսը եղել ենք և մեր կաշվի վրա, մորթի վրա այդ ամբողջը զգացել ենք և ամբողջ այս արևմտյան աշխարհը անտարբերությամբ դիտել է և որևիցե ձայն չի անել։ Օրինակ, նույն բանը Արցախի հետ կատարվեց։ Միթե Արցախի ղեկավարությանը 2023 թվականի սեպտեմբերյան այդ իրադարձություններից և Արցախի օկուպացումից հետո նույն վիճակով չգերեվարեցին, ձեռնաշղթաներով փոխադրեցին Բաքու և հիմա կանգնացրել են դատարանի դիմաց։ Նույն, ասենք, հիմա այդպես է կատարվում։ Հիմա կամ, ասենք, միթե Ադրբեջանը չորոշեց տիրանալ Արցախին և տիրացավ ու ամբողջ աշխարհը լռությամբ այդ ամեն ինչը դիտեց։ Ամեն դեպքում սա իրականությունն է մեր այսօրվա աշխարհի։ 2020 թվականից հետո, ցավոք սրտի, աշխարհի թույլ տված, միջազգային հանրության թույլ տված կոպիտ սխալի, կոպիտ անտարբերության պատճառով միջազգային իրավունքի մեջ շատ լուրջ փոփոխություն է ստեղծվել։ Եթե, ասենք, մինչև 2020 թվականը բռնի ուժի կիրառմամբ խնդիրներ լուծելը միջազգային իրավունքը դա մերժում էր, դա հիմնական սկզբունքներից մեկն էր նաև Միավորված Ազգերի կանոնադրության, որ հակամարտությունների կարգավորման համար չպետք է բռնի ուժ կիրառել, կամ ժողովուրդների ինքնորոշման իրավունքը ավելի վեր էր դասվում, քան տարածքային ամբողջականության սկզբունքը, 2020 թվականի սեպտեմբերի 27-ից հետո, այսինքն 44-օրյա պատերազմից հետո, աշխարհը իր քար լռությամբ, որ պահպանեց այդ ամեն ինչի դիմաց ու նաև 2023 թվականի Արցախի օկուպացումից և այդ ամեն արհավիրքից հետո, որ մենք ականատեսը եղանք և արցախահայություն ականատեսը եղանք, լեգիտիմացրել է մի տեսակ բռնի ուժի կիրառմամբ խնդիրներ լուծելը։ Եվ հիմա չգիտեմ, հիմա ինչից են դժգոհ, եթե ասենք Թրամփը բռնի ուժով խնդիր է լուծում, կամ ասենք Պուտինը փորձում է բռնի ուժով ինչ-որ խնդիր մի տեղ լուծել, ասենք, ես ինչ գիտեմ, Պակիստանը, Հնդկաստանը ուրիշ տեղ են խնդիր լուծում, Իսրայելը որոշում է Գազայում իր խնդիրները բռնի ուժի կիրառմամբ լուծել։ Այս ամեն ինչը միջազգային հանրության քար լռության, ես կարծում եմ, պատասխանն է, որ իրենք ստանում են, որ սկսվեց, ես կարծում եմ, շատ հստակ կերպով եմ ասում, սկսվեց 2020 թվականից։ Եվ մի հատ եթե վերանայենք, ինչեր է տեղի ունեցել 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո աշխարհում, ինչպիսի պատերազմներ, խնդիրներ բռնի ուժի կիրառմամբ, ես կարծում եմ, իմ ասածը այդքան էլ տարօրինակ չի, որ իրականության մեջ այդ իր լռությամբ պատճառ դարձավ միջազգային հանրությունը, որպեսզի միջազգային իրավունքի մեջ շատ վտանգավոր մեկ պրակտիկա ներդրվի, և հիմա այս ամեն ինչը, որ տեսնում ենք, իրականության մեջ դրա հետևանքն է։ Տեսնում ենք, ամեն մարդ փորձում է իր խնդիրները բռնի ուժի կիրառմամբ լուծել, ով ավելի ուժեղ է, կարողանում է իր խնդիրը լուծել։ Հիմա երեկ էլ, օրինակի համար, Թրամփն ասել էր, որ Գրենլանդիան մեզի կարիք է անվտանգության համար և պետք է վերցնենք։ Թող վերցնի, եթե այդպիսի պետք է։ Ադրբեջանը էլ ասեց, Արցախին էլ պետք է, վերցրեց, աշխարհը լռությամբ դիտեց։ Հիմա թող, ես ինչ գիտեմ, Թրամփն էլ գնա Գրենլանդիան վերցնի, Պուտինն էլ Ղրիմը վերցնի, մյուսներն էլ մյուսը վերցնեն։ Եթե Արցախը մեզանից վերցրել են հենց այդպես լռությամբ, կներեք, իմ կարծիքով ես մեկ ա ինձ համար այլևս ինչ տեղի կունենա։ Բայց աշխարհն ունի մեծ հնարավորություն այս ընթացքը ստուգելու համար և որևիցե անգամ ես կարծում եմ ուշ չի այս սխալ պրակտիկան ստուգելու, եթե դեռ կարծում եմ ուշացած չի, հնարավոր է Ադրբեջանի և Ալիևի ցուցաբերած վարքագծին հստակ գնահատական տա աշխարհը որպես հանցագործություն, պատերազմական հանցագործություն, հատկապես այն վերաբերմունքը, որ ցուցաբերվել է Արցախի նախկին եւ ներկա ընտրյալ ղեկավարության կապակցությամբ, ես կարծում եմ դրան գնահատական տալով միջազգային հանրությունը կարող է սկսել եւ փորձել ինչ-որ փոփոխություններ մտցնել այս ամեն ինչի մեջ։ Հիմա եթե ուզենանք կոնկրետ այդ ամեն ինչին, որ տեղի ունեցավ Վենեզուելայում, ուրեմն մի քանի օր առաջ, երկու օր առաջ, գնահատական տալ, ես կարծում եմ դա միայն Վենեզուելայով չպետք է գնահատենք, ես կարծում եմ սա մի շատ մեծ, գուցե մեկ սցենարի մեկ ընդհանուր բաժինն է, որ ես կարծում եմ նախագահ Թրամփը դեռ գնում է առաջ եւ հիմնականում գուցե թիրախներից մեկը շատ էլ է խոսում, որ Իրանն է եւ նկատի առնելով, որ ասենք, եթե մինչեւ նախկին հարձակում, որ եղավ Իրանի վրա, փորձեցին, այդպես ասած, տարածաշրջանում Իրանի ունեցած ներկայացուցչական ուժերին չեզոքացնել, ասենք, Հիզբուլլահին, Համասին, Եմենում հուսիներին, նաև Իրաքում որոշակի չափով, հիմա բայց Վենեզուելան մի տեսակ Իրանի տնտեսական հնարաններից մեկն էր ճիշտ Միացյալ Նահանգների քթի տակ, եւ կարծում եմ հիմա այդտեղ հարվածներ հասնելով Վենեզուելայի, Վենեզուելան առնելով իր տիրապետության տակ, կարծում եմ շատ խոշոր տնտեսական նաև հարված է հասցվում Իրանին, որտեվ չգիտեմ տեղյակ եք թե չէ, Վենեզուելան չափազանց տնտեսական խոր հարաբերություններ ուներ մինչև Մադուրոյի շրջանում, դեռ սկսված Հուգո Չավեզի ժամանակվանից, մինչև նաև հիմա Մադուրոյի շրջանում, եւ հսկայական ներդրումներ Իրանի միջոցով կատարվել էին հենց նավթարդյունաբերության ոլորտում Վենեզուելայինը։ Հիմա իրականության մեջ դրանք այդ բոլոր ներդրումները հոց են ցնդում եւ մնում են Միացյալ Նահանգներին։ Խոսքը գնում է մոտավորապես 2-3 միլիարդ դոլարի պարտքի մասին, որ այս պահին, այսինքն, Վենեզուելան ունի հավանաբար Իրանին, եւ դրանք բոլորը ոչնչացվում են եւ իրականության մեջ Իրանը հասանելիություն չի ունենում այդ ամբողջ ներդրումների, որ կատարվել է, իհարկե այդտեղ միտ որ այդտեղ գրանցված չեն, գումարի փոխանակում չի ելել, ապրանքի փոխանակում, այլ է նավթ ապրանքի դիմաց, բայց հիմնականում այդ գումարների մասին խոսում է։ Իսկ կարծում եմ, եթե ամբողջը մի քիչ ավելի լայն ենք նայում, տեսնում ենք, որ հիմնականում միայն Վենեզուելան կամ Մադուրոն չեն եղել, եւ կարծում եմ շատ մեծ դեռ սկսված մեկ խաղ է, որ մենք հավանաբար դեռ նախաբանն ենք տեսնում եւ շարունակությունը լինելու է, եւ կարծում եմ ուրիշ տեղերում էլ նույնը կրկնվելու է, խոսվում է, ասենք, տարբեր երկրներ լինելու են թիրախում, հավանաբար Իրանն էլ դրանցից մեկն է լինելու, նաև նկատի առնելով վերջին շրջանի, ասենք, Իրանի ներքին անհանդարտությունները։ Բրազիլիայի նախագահ, այնուհետև Չիլիի նախագահ խոսեցին այն մասին, որ այսօր Վենեսուելայում, վաղը կարող է լինել ցանկացած այլ երկրում։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը, բայց գիտեք, երբ դուք ասացիք, օրինակ, վաղը կարող է Պուտինը մտնել եւ Ղրիմը վերցնել, դուք պատկերացնում եք այն վայնասունը, որ կկապվի այդ իրողության պայմաններում։ Եվ այսօր այդ արևմուտքը, արևմտամետները կամ նույն Միացյալ Նահանգները ինչ քաղաքականություն են իրականացնում եւ ըստ էության որևէ արձագանք այս ամենի մասով չկա։ Դե երկդիմի մոտեցում, որ իրենք ունեն միջազգային տարբեր խնդիրների կապակցությամբ, արդեն վկայություն է, նախկին հարցի պատասխանի մեջ էլ ուղղակիորեն հենց այդ էր իմ ասածս։ Գիտեք, ես չեմ արդարացնում որևիցե երկրի դեմ հարձակումը կամ օկուպացումը կամ որևիցե երկրի ղեկավար։ Բնականաբար դրանք միջազգային դիտանկյունից դատապարտելի քայլեր են, ցանկացած որևիցե երկիր իրավունք չունի այդ երկրի վրա հարձակվելու կամ որևիցե ժողովրդի, այսպես ասած, իր տիրակալության տակ առնելու, նրա ռեսուրսներին բռնի ուժի կիրառմամբ տիրանալու, նրա ընտրյալ ղեկավարությանը կալանալ։ Դրանք դատապարտելի արարքներ են, բայց այս միջազգային հանրությունը պիտի ունենա, այդպես ասած, մեկ չափանիշ, որպեսզի կարողանա բոլորին, ինչպես դուք էլ նշեցիք, հավասարապես գնահատական տա, բայց տեսնում ենք մի դեպքում հսկայական, այդպես ասած, արձագանք անում, մի տեղում լռությամբ են այդ ամեն ինչը տանում, բայց գիտեք, արևմուտքի կամ այդ լռությունը վերադառնալու է իրանց, որտեվ չի բացառվում, եթե Թրամփն ասել է Գրենլանդիան վերցնելու է, հաստատ իմացեք գնալու է վերցնել, այսինքն մի կասկածեք, որ Թրամփին ճանաչելով կարծում եմ պիտի արդեն հասկանալ, որ դա անելու է եւ ուղղակիորեն հիմա արևմուտքն է հիմնականում դրանից տուժելու իր անտարբերության պատճառով, որ ասենք 2020 թվականից մի քիչ առաջ ասեցի, ունեցել է։ Բնականաբար այս ամբողջը միջազգային հանրության երկդիմի եւ երկերեսանիության արդյունքն է եւ իրենք կարծում եմ այս ամեն ինչը բումերանգի, այդպես ասած, էֆեկտով վերադառնալու նաև իրենց եւ իրենք էլ են այս ամեն ինչից բնականաբար տուժելու։ Տեսեք, նաև The Guardian-ն էր գրել, որ ըստ էության Վենեսուելայից հետո Իրանը կարող է դառնալ ԱՄՆ-ի հաջորդ թիրախը, նաև պարբերականը հղում էր արել Թրամփի այն հայտարարությանը, որ իրենք պատրաստ են աջակցել Իրանի դեմ հակակառավարական ցույցերին։ ինչպես նաև չէր բացառել Իրանի դեմ ռազմական գործողության անցկացումը։ Խնդրեմ, այս մասը մի փոքր ավելի մանրամասն, սա որքանով է իրատեսական։ Դեք, ամեն դեպքում այն ամեն ինչը, որ տեղի ունեցավ Վենեզուելայում, հաստատ Իրանում դրա կրկնվելու, ուրեմն, հնարավորությունը շատ քիչ է, վերջինս Վենեզուելա հասնելը, ներս մտնելը կամ այդ գործողություն իրականացնելը շատ հեշտ է։ Իրանում դա բավական բարդություն կա, կրե աներևակայելի է, որ հնարավոր կլինի դա անել, բայց թե ինչ սցենար է նախատեսված Իրանի համար, ես դժվարանում եմ այս պահին ասել, բայց Թրամփը դե արդեն երկու անգամ, մեկ անգամ ասել էր, մեկ անգամ էլ, եթե չեմ սխալվում, երեկ է կրկին զգուշացրել Իրանին, որ եթե, ասենք, ներքին անհանդարտությունների կապակցությամբ բռնի ուժ կիրառի, ինքը միջամտելու է եւ փորձելու է, այսպես ասած, պաշտպանել ցուցարարներին։ Թե դա ինչպես է լինելու, հիմա դժվար եմ կարող գուշակել, ասենք, չեմ կարծում այն սցենարը, որ Վենեզուելայում տեղի ունեցավ, հնարավոր լինի նույնությամբ կրկնել, ասենք, Իրանում, բայց չեմ էլ բացառում, որ հստակ իրենք քիչ առաջ էլ ասեցի, սա Վենեզուելայում, կարծեմ, հարձակում ինչ որ նախաբան է, ինչ որ խոշոր գործողություններ, որ իրանք նախատեսում են գուցե հենց Իրանի կապակցությամբ, ժամանակը կարծում եմ պիտի ցույց կտա, բայց կանխատեսել, այդպես կանխատեսումներ անելը կամ սցենարների մասին խոսել իսկապես հիմա դժվար է, որտեղ տեսնում ենք նույնիսկ Վենեզուելայի կապակցությամբ չէին էլ պատկերացնում, որ այդ սցենարով առաջնորդվի Միացյալ Նահանգները, բայց տեսանք Թրամփը գնաց եւ այդ սցենարով գործեց։ Հիմա Իրանի դեպքում կարող է լրիվորեն մի այսպես տարօրինակ մի բան պատկերացնում, նախագծած լինեն, որի մասին խոսել կարծում եմ շատ դժվար է հիմա, բայց անշուշտ Իրանը թիրախներից մեկն է եւ նրանք, ովքեր ասում են, չեմ կարծում, որ սխալվում են, հաստատ, այսինքն Վենեզուելայից հետո հիմա, եթե չասենք շատ շուտ, բայց ամեն դեպքում կարծում եմ Իրանը, ուրեմն ցուցակի մեջ կա, բայց հիմա նաև կախում ունի Իրանի իշխանություններից, որպես իրենք որքան ճկունություն կունենան, կփորձեն խնդիրը կարգավորել, ամեն դեպքում Իրանի իշխանությունները Վենեզուելայի իշխանությունները չեն, նրանք ունեն բավական մեծ փորձ եւ կարողանում են իրավիճակը կառավարել։ Պիտի տեսնենք հիմա կարողանան այս պայմաններում էլ իրավիճակը կառավարել եւ թույլ չտալ, որպեսզի խնդիրը այդտեղ հասնի, թե ոչ։ Իրանում ընթացող հակակառավարական ցույցերի հետ կապված, խնդրեմ ձեր տեսակետը ներկայացնեք, ինչ ընթացք կստանա, ինչ զարգացումներ կլինեն։ Այն ինչ որ այսօր Իրանում է տեղի ունենում, հիմնականում տնտեսական, պես ասած, կարելի ասել հիմք ունի, տնտեսական հիմքի վրա է ձևավորվել, արժույթի արժեզրկումն է հիմնականում Իրանի, տնտեսական ծանր պայմանները, որ այսօր ստեղծվել են նաև հենց արևմուտքի կողմից կիրառված պատժամիջոցների արդյունքում, լուրջ խնդիրներ են ստեղծել Իրանում եւ հիմնականում շուկայից սկսվեց այս ամեն ինչը, որտեւ ամեն դեպքում առևտրականներ, ովքեր շուկայում աշխատում են, գների տատանման, ասած, տարադրամի փոխարժեքների տատանումից հսկայական վնաս են կրում եւ չեն կարողանում իրականության մեջ որոշում կայացնել ինչ կարող են անել եւ այնտեղից բողոքը սկսեց, բայց նաեւ դե արդեն գիտեք տարիներ շարունակ այդ ժամանակ առ ժամանակ նման իրավիճակներ ստեղծվել են Իրանում եւ հիմա հիմնականում կա։ Այդպես եթե ասենք զանգվածային ցույցեր են առավոտից գիշեր փողոցներում լցված են, բնականաբար այդպիսին չի, բայց այն որ երկրում անհանդարտ վիճակ կա եւ երկրի իշխանությունները դա գիտակցում են, փորձում են ինչ-որ ձևով դա կառավարել, դա իրականություն է, եթե հետևած եք երկրի գերագույն առաջնորդի երեկ չէ, կարծում եմ անցած օրվա ելույթի ընթացքում նույնպես նա մտահոգությունը հնչեցրեց եւ շատ հստակ կերպով ասաց, որ այդպես ասած չեն զիջելու, թույլ չեն տալու, որպեսզի այդպես ասած նման ցույցերը վերածվեն անկարգությունների, բայց հիմա դե դա իրանց ինչքան կհաջողվի, մի քիչ դժվար է, որտեղ ասում եմ, երկրի ներքին տնտեսական վիճակը բավական ծանր վիճակ է ստեղծել եւ ամեն դեպքում այդ տնտեսական այդ վիճակը ինչ որտեղ նաև ներքին եթե խառնվում է դժգոհությունների հետ համակարգի կապակցությամբ նաև արտաքին միջամտություններն են ավելանում, արդեն կարող է լուրջ խնդիր ստեղծել երկրի ներսում։ Նետանյահուի հետ ասուլիսի ժամանակ Թրամփը արդեն իսկ ակնարկել էր, որ Իրանը հնարավոր է իրեն լավ չի պահում, դա հաստատված չէ, բայց եթե դա հաստատվի, նրանք գիտեն հետևանքները եւ հետևանքները կլինեն շատ լուրջ, գուցե նույնիսկ ավելի լուրջ, քան նախորդ անգամ։ Իհարկե, Խամենեի խորհրդականը զգուշացրել էր Իրանի կոշտ պատասխանի մասին, բայց այս իրողություններից հետո եւ օգտվելով Իրանի ներսում այս հակակառավարական ակցիաներից եւ մանավանդ, որ իրենք պատրաստակամություն են հայտնել աջակցելու, այս մասով ավելի կտրուկ գործողությունների կդիմի Թրամփը։ Թրամփից ամեն ինչ սպասելի է, գիտեք, օրինակ, վերջին շրջան ոչ ոք չէր պատկերացնում, որ ասենք Իսրայելի հարձակումը կլինի եւ Թրամփը ուղղակիորեն կմիջամտի, որտեղ պատերազմը որ եղավ 12 օրվա, որոշ շրջանում նաեւ Միացյալ Նահանգները ուղղակի մասնակցություն ունեցավ, որևիցե մեկը չէր պատկերացնում այդ մասնակցությունը կլինի, բայց տեսանք անկանխատեսելիորեն տեղի ունեցավ։ Ամեն դեպքում Թրամփը կանխատեսելի չի եւ ամեն ինչ իրենից սպասելի է, առավոտյան կարող է արթնանա եւ տեսեք ինչ որ բան է արել, չի բացառում, չի բացառում որևիցե նման ասենք գործողություն Իրանի դեմ իրականացնել, եւ եթե ասում է, հաստատ իմացեք ինչ որ բանի մասին իրենք նախագծում անում են։ Ասում եմ, բայց թե ինչ ա լինելու դա հիմա դժվար է ասել, բայց միևնույն ժամանակ Իրանին էլ պետք է նկատի առնել, որտեղ նրանք ամեն դեպքում մոտավորապես կես տարի արդեն իշխանության փորձառություն ունեն եւ բազմաթիվ անգամներ են նման իրավիճակների դիմաց կանգնել, կարողացել են, այդպես ասած, ճկունություն ցուցաբերելով այս իրավիճակներից դուրս գալ։ Թե այս անգամ էլ իրենց կհաջողի հիմա թաքուն բանակցություններով, անուղղակի բանակցություններով, թե միջնորդավորված իրենք միշտ փորձում են կապեր ունենալ, երբեմն ասենք Մոսկվայի միջոցով Իսրայելի հետ հարաբերություններ ունենալ, Օմանի միջոցով Միացյալ Նահանգների հետ կապի մեջ են մտնում, այդ անուղղակի շփումները կան։ Հիմա այդ շփումները արդյունք կտան, թե չէ, չգիտեմ, մագուցե ասենք, այդպես ասած, Թրամփի օգտագործած մարտավարությունը, այսպես ասում են, մտրակի, կարկանդակի մարտավարությունը, այսինքն ինչ որ բան ասում է, սպառնալիք է կարդում, հետո փորձում են ճկունությամբ խնդիրները լուծել, հիմա գուցե այդպիսի ինչ որ բան կա, երբ Իրանը դա կռահելով փորձի ինչ որ ձևով խնդիրը կառավարել եւ թույլ չտալ այդտեղ հասնի ինչ որ զիջումների գնա, բայց ամեն դեպքում Թրամփի անկանխատեսելիությունը նկատի առնելով, նաև Իրանի վարած քաղաքականությունը նկատի առնելով, մի քիչ դժվար է, կարծում եմ պետք է սպասել, տեսնենք իրավիճակը ինչպես կլինի առաջիկա շաբաթների կամ ամիսների ընթացքում։ Հաշվի առնելով նաև, որ Իրանի ներսում կառավարությունը, իրավապահները օգտագործում են ձայնային ռումբեր այդ ամբոխը ցրելու համար, հետո նաև այսպես համացանցի անհասանելիություն են իրականացնում, Իրանը իր երկրի ներսում կգնա ավելի կոշտ գործողությունների։ Դե նրանք ամեն դեպքում գնալու են, որտեղ վերջնաշրջան փորձը ցույց է տվել նախկին անհանդարտությունների ժամանակ, նրանք նման միջոցների կիրառելու դիմաց չեն կանգնում եւ փորձում են ամեն կերպ իրավիճակը վերահսկողության տակ պահել, եւ չի բացառում այս անգամ էլ դա անեն, բայց ասեմ, նկատի առնելով Թրամփի սպառնալիքները, սա լուրջ սպառնալիք է, այսինքն նախկին անգամ եթե նման իրավիճակ էր ստեղծվում, Միացյալ Նահանգներում իշխանության էին դեմոկրատականները, Օբաման էր այն ժամանակ, դե նրանցից մի քիչ այդպես սպասել, որ շատ կտրուկ քայլեր կձեռնարկեն, հեռու էր պատկերացնելուց, բայց Թրամփի դեպքում կարծում եմ Իրանն էլ հասկանում է, որ Թրամփը շատ լուրջ է, եթե սպառնալիք է կարդում, վտանգը կա, որ սպառնալիքը իրականություն դառնա, եւ կարծում եմ հիմա մի քիչ ավելի կփորձեն դեռ որոշակի շրջան, այդպես ասած, պահպանողական մոտենալ խնդրին, փորձել կառավարել իրավիճակը, թույլ չտալ կոպիտ միջոցների, բայց եթե բանը հասնի այնտեղ, որ տեսնեն արդեն իշխանությունը կորստում են կամ ինչ-որ լուրջ խնդիրներ ստեղծվում իշխանության մեջ, հիմա ծայրահեղ դեպքը բնականաբար բռնի ուժի կիրառումն է եւ բռնի ուժի կիրառմամբ իրավիճակի հանդարտեցում։ Ամեն դեպքում Իրանը մեր հարևան դաշնակիցն է, եւ եթե անգամ այսպես մի առավոտ բացվի եւ տեսնենք, որ կտրուկ գործողությունների է անցնում Միացյալ Նահանգները նաև Իրանի դեմ, տարածաշրջանում դա ինչ ազդեցություն կունենա։ Իմիջիայլոց նաև կուզեմ գնահատեք Ռուսաստանի արձագանքը Վենեսուելայի դեմ իրականացված այս ըստ էության տեռորին եւ տարածաշրջանը ինչ վիճակի կհասնի։ Ասեք, Իրանում ցանկացած անհանդարտություն բնականաբար իր ազդեցությունն ունի տարածաշրջանում, վերջնաշվով Իրանը մեծ երկիր է, այսինքն այդպես չի կարելի իր ներկայությունը անտեսել, եւ եթե մինչեւ հիմա էլ, ասենք, Թրամփը մի քիչ, այսպես ասած, կրավորական է մոտեցել, շատ կտրուկ քայլերի չի մոտեցել, հիմնականում խնդիրը դա է եղել։ Նախկին անգամ էլ, եթե հիշեք, ամռանը 12-օրյա պատերազմի ժամանակ, երբ Թրամփին հարցրին, թե ինչու մինչև վերջ չգնաց, որպեսզի կարողանա իշխանության կործանման հասնել Իրանում, ինքը շատ շատ հստակ ասել է, որ մտահոգ է, թե դրանից հետո ինչ կստեղծվի տարածաշրջանում եւ դա ինչպիսի էֆեկտ կունենա, եւ այդ մտահոգությունը իրենք զգում են ամեն դեպքում Իրանում ցանկացած այսպես կայծակնային փոփոխություն, հայտնի չի, թե ինչպիսի հետևանքներ կունենա, անպայման չի, որ դա դրական է լինելու, կարող է շատ լուրջ բացասական խնդիրներ ստեղծի, որի հետո անկառավարելի վիճակ կստեղծի։ Եւ բնականաբար մենք էլ գտնվելով հարեւանության մեջ դրանից տուժելու ենք, բայց դե անկեղծ եմ ուզում ասել, այն նախկին դերակատարությունը, որ Իրանը ուներ Հայաստանի անվտանգության վրա, տեսնում ենք հիմա մասամբ պակսել է, այսինքն եթե մինչև ամիսներ առաջ կամ մեկ տարի առաջ եթե խոսում էինք այն մասին, որ Իրանը, ես չգիտեմ, Սյունիքի անվտանգության երաշխավորն է, տեսնում եք, այս վերջին շրջանում շատ էլ այդ մասին չի խոսվում, Թրամփի այդ օգոստոսին ստորագրված այդ հռչակագրից հետո Իրանն էլ մի տեսակ կարծես ինքը զգացել է, որ այլևս այդտեղ շատ մեծ դերակատարություն չունի եւ այդպիսի հայտարարություններ տեսնում եք Իրանի կողմից այլևս չեն հնչում, առավելապես իրանք փորձում են այնպես անել, որ իրենք ներկայություն ունենան այդ տարածաշրջանային նախագծերի մեջ եւ այդպիսով կարողանան իրավիճակը վերահսկել։ Այսինքն ամեն դեպքում այն, որ իրենց կորուստը մեր անվտանգության վրա այդ առումով կազդի, ես չեմ կարծում այդ ազդեցություն կլինի, որտեղ այդ ազդեցությունը հիմա այլևս դժբախտաբար Հայաստանի իշխանությունների վարած քաղաքականության բերումով գոյություն չունի, բայց ամեն դեպքում տնտեսական առումով բնականաբար եւ տարածաշրջանում եթե խնդիրներ ստեղծի, դրանից մենք, այդպես ասած, տուժելու ենք, բայց ինչպես դուք էլ ասացիք, ամեն դեպքում Ռուսաստանի արձագանքը չպետք է անտեսել կամ մյուս տարածաշրջանային գործընկերներ, որ Իրան ունի, Չինաստանը կամ մյուսները բնականաբար այդպես հանգիստ չեն տանելու այս ամեն ինչը, որտեվ օրինակի համար Վենեզուելայի այդ փոփոխությունները Չինաստանի համար լուրջ հարված էին, որտեվ մի քանի ժամ առաջ Չինաստանի, եթե չեմ նախագահն էր Մադուրոյի հետ հանդիպում ունեցել Կարակասում, նրա գնալուց հետո այդ ամբողջ իրադարձությունները տեղի ունեցան, եւ սա ուղղակիորեն շատ մեծ, կարծում եմ, հարված է Չինաստանի համար։ Հիմա չեմ կարծում իրենք թույլ կտան երկրորդ անգամ նման բան կամ իրենց գործընկերներից մեկի կապակցությամբ դա այդքան հեշտությամբ տեղի ունենա, կփորձեն այդտեղ չհասնի խնդիրը։ Բայց ասում եմ, ամեն ինչը անկախատեսելի է ներկա պայմանների մեջ, պիտի թողնենք, տեսնենք ինչ առաջ գալի, հետո կարծեմ հնարավոր կլինի ավելի հստակ գնահատական տալ։ Իմիջիայլոց, Չինաստանի մասով սա նաև բնական է, որ իհարկե ուղիղ հարված էր նաև Չինաստանին, հաշվի առնելով շրջանառվող տեղեկությունների մասով նավթի պաշարներ, Չինաստանի այլևս, այսպես ասենք, ներդրումները, այս մասով, այս տեսանկյունից ինչ զարգացումների կարելի է սպասել։ Ասենք, Վենեզուելայի կապակցությամբ Թրամփը, կարծեմ, շատ հստակ Չինաստանին մտահոգությունները փարատեց, փորձեց չեզոքացնել, ասենք, այդպես դերակատարությունը, եւ շատ հստակ հայտարարեց, որ ամեն դեպքում նույնությամբ որ Չինաստանը մինչեւ հիմա նավթ էր ստանում Վենեզուելայից, սրանից հետո էլ կշարունակի ստանալ, որտեղ հիմնականում խնդիրը Վենեզուելայի նավթային պաշարների խնդիրն այս պահին դրված, որ Միացյալ Նահանգները հավակնում որ հիմա դա վերցրել է վերահսկողության տակ եւ իրենք են այդ ամեն ինչը կառավարելու։ Եվ եթե Չինաստանին այդ վստահությունը տվել է, կարծում եմ հիմա Չինաստանին փորձում է, այդպես ասած, հեռու պահել, թույլ չտալ, որպեսզի միջամտի այս գործընթացների մեջ։ Բայց ամեն դեպքում, բնականաբար այդ ամեն ինչից, այս իրավիճակից Չինաստանն էլ է տուժում, Ռուսաստանն էլ է տուժում եւ նրանք փորձում են ամեն դեպքում իրենց դերակատարությունն ունենալ, որտեղ հիմա միայն տնտեսական հարցը չի, եթե նման բռնի ուժով խնդիր ես լուծում, ամեն դեպքում քո գերիշխանությունն ես այդ տարածաշրջանում ցույց տալիս, որ ինչ հիմա Միացյալ Նահանգները եւ Թրամփը կարողացել են դրան հասնել, եւ բնականաբար հիմա դրան հակադարձել համար հավանաբար Ռուսաստանը եւ Չինաստանը պիտի ինչ-որ քայլեր ձեռնարկեն, հիմա գուցե փորձելով Իրանի թիկունքին կանգնելով դա անեն, չգիտեմ։ Ամեն դեպքում նրանք ամեն փորձելու են ինչ-որ բան անել եւ փորձել հակադարձել Միացյալ Նահանգների քայլերին։ Քանի որ մենք առիթ չենք ունեցել տարեվերջին նաև այս թեմայի հետ կապված խոսել, տեսեք, Զելենսկի Թրամփ ասուլիսից հետո, երբ Թրամփը խոսում էր այն մասին, որ իրենք գրեթե բոլոր հարցերը լուծել են ռուս-ուկրաինական հակամարտության հետ կապված, մինչև անգամ խաղաղության համաձայնագրի շուրջ մի քանի կետերի հետ կապված համաձայնության են հասել, 20%-ը 100%-անոց, այսպես ասենք, համաձայնության են հասել, այնտեղ իհարկե Դոնբասի հարցն է բարդ է անվանել Թրամփը, բայց անմիջապես այս հանդիպումից հետո մենք տեսանք, որ Լավրովը հայտարարեց, որ հարձակում է եղել, փորձել են հարձակվել ուկրաինական ուժերը Ռուսաստանի նախագահի նստավայրի վրա։ Խնդրեմ, այս մասով ձեր տեսակետը, իհարկե Թրամփը Նետանյահուի հետ ասուլիսից առաջ ասաց, որ ինքը տեղյակ չէ, նոր է իմանում դրա մասին, արդյոք այս մասով խնդրեմ ձեր կարծիքը արտահայտեք, եւ նաև եղավ Պուտին-Թրամփ հեռախոսազրույցը։ Դե եթե հայտարարվել է, չեմ կարծում սխալ լինի, հավանաբար նման նախագիծ իրենք ունեցել են, ամեն դեպքում եթե պատերազմ է եւ պատերազմի ընթացքում դու բան ես կորցնում եւ գնում ես արդեն ծայրահեղ քայլերի եւ ունես հնարավորություն դա անելու, չի բացառում, որ ասենք դա էլ եղած լինի որպես նախագծերից մեկը, որ ասենք Կիևը պլանավորել է։ Բայց ամեն դեպքում բանակցությունները գնում են, հիմա որոշակի առաջընթաց կա, բայց հիմա հիմնականում ես նախկին հարցազրույցի ժամանակ էլ ասեցի, ամեն դեպքում եթե գալիս ենք, ասենք Զելենսկու պահվածքն ենք համեմատում Նիկոլի հետ, ես ավելի շատ կգնահատեմ Զելենսկու պահվածքը, տեսնում եք զիջումների չի գնում, ամեն դեպքում իր այդ ամբողջ կերպարը որ ունի, բայց մեկը կարողանում ամեն դեպքում դիմադրել եւ այդ պատասխանատվության տակ չի գնում, որպեսզի իր երկրից տարածքներ հանձնի կամ ինչ-որ բանի տակ ստորագրի, որ չգիտի հետագային ինչ ա լինում։ Տեսնում եք շատ հստակ կերպով խնդիրը դրել է, որ 10-ից 15 տարվա անվտանգության երաշխիք ա պահանջում, որպեսզի պայմանագրի տակ ստորագրի կամ տարածքների հանձնման կապակցությամբ ասում է, ես չեմ, որ միայն պետք է տարածք հանձնեմ, դա հանրաքվեի միջոցով ժողովուրդը պիտի որոշի տարածքների հանձնելը, կամ խաղաղապահ ուժերի շատ հստակ տեղակայում է պահանջում խաղաղության համաձայնագիր ստորագրելու դիմաց։ Շատ հստակ, կարծում եմ, իրենք էլ հասկացել են, որ շտապ, այդպես ասած, խաղաղության որևէ հռչակագրի տակ ստորագրելը շատ լուրջ խնդիրներ է ստեղծելու իրենց համար։ Հավանաբար հենց Հայաստանի եւ Արցախի օրինակը, փոքր օրինակը, կարծում եմ, իրենց համար կարող է շատ դասեր քաղած լինեն դրանից, որ տեսաք Նիկոլը շտապ ինչ-որ համաձայնագիր ստորագրելով նոյեմբերի 9-ին առանց հստակ երաշխիքներ ունենալու եւ զիջումներ կատարելով բերեց, որտեղ հասցրեց ողջ Հայաստանը, Արցախը եւ արցախահայությանը, կարծում եմ, դրանից դասեր քաղելով իրենք հիմա շատ հստակ երաշխիքների հետևից են եւ փորձում են, եթե պիտի ինչ-որ բան էլ տան, ինչ-որ բան զիջեն, առնվազն դիմաց ունենան անվտանգության երաշխիքներ եւ փորձում են դրան հասնել։ Հիմա որքանով դա հնարավոր կդառնա, դրան էլ կարծում եմ պետք է սպասենք, բայց հիմա տեսնում ենք, առաջ Թրամփը սկսեց զբաղվել մեկ այլ տարածաշրջանով, դե վերջին հաշվով իրենց ուժերը այդքան էլ անսահմանափակ չի հնարավորություն։ Հիմա եթե սկսում են զբաղվել, ասենք, Վենեզուելայով կամ այդ տարածաշրջանով, մի քիչ Ուկրաինայի վրա այդ ուշադրությունը սկսում է նվազել, բայց կարծում եմ այստեղ խնդիրները լուծելուց հետո հիմա շուտով վերադառնալու են նաև, ասենք, դեպի Ուկրաինա, փորձելու այնտեղի խնդիրը կրկին վերականգնել, գուցե մի ինչ-որ շրջան է պետք է սա անցնի, էլի, այդպես ասած, թարմացնելով գնան առաջ, տեսնեն որտեղ է հասնում այս ամեն ինչը։ Բայց մեկ, ասենք, Թրամփի ջանքերը, փորձում է այդ հակամարտության կարգավորումն էլ իր անունով գրանցի, ամեն դեպքում տեղի չտալու, Թրամփը փորձելու ամեն գին քայլի դիմել, հիմա ճնշման գործլծակներ գործադրելով Զելենսկու վրա կամ Պուտինի վրա, փորձելու է դրան հասնել։ Հիմա գանք մեր ներքին իրողություններին։ Տարին սկսվել է եւ Փաշինյանը եկեղեցու դեմ արշավը ըստ էության նոր թափով է սկսելու։ Ինչպես գիտենք, երեկ թե այսօր ինչ որ, չգիտեմ ինչ թուղթ են ստորագրել տիրադավներն ու Փաշինյանը եւ իրենք առաջիկա օրերին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցուց, մասնավորապես վաղը, հունվարի 6-ին, ուխտերթ են անելու։ Խնդրեմ, այս մասով ձեր տեսակետը, ինչ սպասենք։ Տեսեք, մինչև այս պահը Նիկոլին կարելի է այս ամբողջ գործընթացների պարտված կողմը համարել, խայտառակ պարտություն է կրել ինքը, բայց դե երեսից չի գնում, որտեղ մի բան սկսել է ինքը, Ռուբիկոն անցել է, պարտավոր է մինչև վերջ գնալ, հիմա փորձում է ամեն կերպ խաղի, այդպես ասած, կանոնները փոխելով, մի տեսակ այդ փակուղային իրավիճակից, որ ինքը դրել է իրեն այդ մեջը եւ այդպես ասած կոշտ պատի է հանդիպել, շնորհիվ Գարեգին Վեհափառի դիմադրության եւ Սուրբ Էջմիածնի, նաեւ ժողովրդի աջակցության պատճառով, փորձում է այդ իրավիճակից դուրս գալ։ Հիմա փորձում է, այդպես ասած, ինչ-որ բաներ հանրահռչակում, եկեղեցու բարեկարգում, այդ տիրադավներին էր հավաքել, հիմա 10-ից 6-ն էին, կարծեմ, այդտեղ ներկա, մնացած հիմա մեկին մեկ հետ համաձայնեցված այդ ծիծաղելի կերպով հիմա ինքը ներկա չի, համաձայնեցված ստորագրություն են այդպես դրել այդ բանի տակ, հետո ճանապարհային քարտեզ է իր կողմից հրապարակել։ Դե արդեն հենց այդ իրավիճակը խոսում է իր պարտության մասին, եթե վերադառնանք, հիշենք իր նախկին հայտարարությունները, որ մի քանի ամիս առաջ անում էր, խմբեր են կազմելու, եկեք, հավաքվեք, ես ինչ գիտեմ, ինչ անենք, ինչ անենք, տեսնում եք, այնտեղից եկել է, հասել է նրան, որ հիմա քանի հատ եպիսկոպոսների փորձում է նրանց միջոցով ինչ-որ գործողություններ իրականացնել, հիմա էլ վաղը ուխտաերթ է կազմել դեպի, ասենք, ուրեմն, Սուրբ Աստված, Գրիգոր Լուսավորիչ եկեղեցից դեպի Կաթողիկե Սուրբ Աստվածածին եկեղեցի։ Ասեմ, սկզբից փորձեց այդպես ասած կոշտ քայլերի գնալով, տեսավ չհնարավոր չի, սկսեց պատարագ շոյերը կազմակերպել, սկզբում մի քիչ հետաքրքրություն ստեղծեց, բայց տեսանք մի քանի անգամ կրկնվելուց հետո այլևս նախկին հետաքրքրությունն էլ չուներ, արդյունքը չէր տալիս, ժողովրդի մասնակիցների թիվն էր սկսում պակսել, եւ հիմա մարտավարությունը փոխել է, վաղը ուխտաերթ հայտարարել։ Իսկ կարծում եմ սա վերջին գուցե իր փորձը լինի, քանի որ իր ուժերի ստուգատես է ինքը ուզում անցկացնել։ Իսկ կարծում եմ վաղվա այդ ուխտաերթը այդ դա է, ուզում է փորձի տեսնի ինչպիսի բանակ է կարողացել այսքան ժամանակ հավաքել իր համար եւ այդ բանակից գնահատելուց հետո ինքը կորոշի իր հետագա քայլերը ինչ ա լինելու։ Հույսով եմ, որ վաղը հերթական ձախողումը կլինի իր համար, այսինքն կլինի այդ թիվը քիչ կլինի։ Ամեն դեպքում իրենք փորձել են ավտոբուսներով, էլի մարզերից, բաներից, հիմա իր կնոջ այդ ֆոնդերից, բաների, այդ կրթվել է նորաձև է բան, այդ շարժումով այդ ցանցերը, որ ստեղծել են, ժողովրդին, այդպես ասած, հավաքել, բերել, կեղծ կերպով, արհեստական կերպով լցնել, հիմա եթե տեսախցիկներով էլ ֆիքսեք, նույն մարդիկ, ովքեր շոու պատարագների էին մասնակցում, հիմա էլ գալու են այդ ուխտաերթին մասնակցել, նույն մարդիկ են լինելու։ Հույսով եմ, որ հենց նույն քանակությամբ հավանաբար Եթե ասենք նույնիսկ մի 100 հոգի, 1000 հոգի էլ եթե նույնիսկ մասնակցի, ես կարծում եմ դա խոշոր պարտություն է իր համար։ Եթե հիշեք, ժամանակին ինքը այդպիսի երթեր էր ուզում կազմակերպել, ինչպիսի մարդիկ էին գալիս, հիմա բազմամարդ չլինել արդեն իսկ իր պարտության վկայությունն է։ Հիմա սրանից հետո ինչ մարտավարություն կկիրառի, պիտի սպասենք, կարծում եմ, վաղվա արդյունքներին տեսնենք, թե ինչպիսի աջակցություն կկարողանա ստանալ ժողովրդի կողմից։ Ես հույսով եմ, որ դա չի լինելու, այսինքն ոչ թե հույսով եմ, այլ վստահ եմ, որ չի լինելու, որտեղ մեր ժողովուրդը շատ գիտակցված է մոտենում։ Մի քանի անգամ ասել եմ, էլի եմ կրկնում, նույնիսկ եկեղեցու դեմ պայքարը այն Ռուբիկոնն էր, որ ինքը չպետք է անցներ, կարմիր գիծն էր, որ չպետք է հատեր, բայց դե հատել է, եւ այդ խնդիրը նույնիսկ իրենց շրջանակների կողմից միանշանակ դրական չի գնահատվել, եւ տեսնում ենք, ես իմ, ասում եմ, շրջապատ մեջ ունեմ մարդիկ, ովքեր շատ լուրջ ԿՊԱ-ականներ են եղել, բայց այս արշավին չեն մասնակցում եւ ոչ միայն չեն մասնակցում, շատ բացասական են վերաբերվում եւ դեմ են խոսում, դեմ են գրում, եւ շատ բնական է, որ այդ աջակցությունը չի ունենա։ Այսինքն վաղը եթե Նիկոլը մի ինչ-որ այլ առիթով, այդպես ասած, գուցե հանրահավաք հրավիրի, այդ մարդիկ գնային մասնակցեն, բայց եկեղեցու դեմ արշավը հաստատ չեն գնալու, չեն մասնակցելու այդ արշավին։ Ես սա կարծում եմ, սա հստակ արդեն իր պարտության վկայությունն է։ Իսկ երեկվա այդ փաստաթուղթը, որ հրապարակեցին, ինչ-որ թուղթի կտորները, որ հրապարակեց, նաև իր այսօրվա մի ինչ-որ տեսաուղերձ էր մի քանի ժամ առաջ տեղադրել էր ուխտաերթի կապակցությամբ, տողատակերը եթե կարդանք, կարծում եմ, այդտեղ շատ հստակ է, որ այս ամեն ինչի հիմքում ինչն ա եղել։ Ոչ եկեղեցու բարեկարգումը կա, ոչ, այդպես ասած, քրիստոնեական հավատքի խնդիրը կա, բոլորը անիմաստ բաներ են, իրա հիմնական խնդիրն է, որ եկեղեցին պայքարի հայտ ա ներկայացրել իր իշխանության դեմ, եւ Նիկոլ Փաշինյանը շատ լուրջ վախեցած է, թե փաստաթղթի մեջ, թե այսօրվա այդ ուղերձի մեջ շատ հստակ կերպով նշում է, որ եկեղեցին քաղաքականության մեջ ա մտել, դա իր կողմից անթույլատրելի է համարվում, եւ շատ հստակ է, որ ինքը այդտեղից վտանգ ա զգացել, իմանալով, որ եկեղեցին համախմբող դերակատարություն ունի եւ առաջիկա ընտրությունների սեմին լուրջ, այդպես ասած, բարդություններ կարող է ստեղծի եկեղեցու շուրջ համախմբումին համար, եւ փորձում է դա չեզոքացնել, եւ ինքը արդեն շատ բացահայտ կերպով երեկ եւ այսօր թե գրավոր, թե իր տեսաուղերձում խոստովանեց, որ հիմնական այս ամեն ինչ եկեղեցու դեմ պայքարը քաղաքական ենթատեքստ ունի եւ հիմնականում ընդհանրապես հոգեւոր աշխարհի քրիստոնեության հետ կապ չունի, քանի որ այդ նույն տիրադավների մեջ, որ տեսնում եք, եթե ասենք Բենթլի Կոճոյանը կա կամ այն Քարամյանը կա, կարծում եմ արդեն պարզ է, թե որքանով կարելի է հավատքի, կուսակրոնության ուխտի կամ քրիստոնեության հավատքի մասին իր անկեղծությանը հավատալ։ Շատ պարզ է, որ այդտեղ քաղաքական ենթատեքստ ունի եւ իր իշխանության հիմքերը սասանված է տեսնում Նիկոլ Փաշինյանը, եւ ամեն դեպքում այս պայքարը հիմնականում այդ նպատակով է հետապնդում։ Շեշտում եմ, հույսով եմ, որ մեր ժողովուրդը աչալուրջ կլինի վաղը, չի մասնակցի այդ երթին կամ շատ քիչ կլինի, եւ մենք հերթական հաղթանակը կտոնենք իր դեմ։ Պարոն Մարգարյան, երբ որ ինքը խոսում է, որ անթույլատրելի է եկեղեցին քաղաքական գործունեություն ծավալի, քաղաքական գործընթացների մասնակցի, ուրեմն ինքը իր պաշտոնական դիրքը չարաշահել է, խախտել է սահմանադրական կարգը, միջամտելով եկեղեցու ներքին գործերին։ Այն փաստաթուղթը, որը հրապարակել են տիրադավները եւ Նիկոլ Փաշինյանը, այնտեղ ինքը որպես Նիկոլ Փաշինյան հանրապետության վարչապետ է ստորագրել, ոչ թե քաղաքացի, որը ինքը փորձում է ամեն կերպ ներկայացնել իբր քաղաքացի է ինքը այս ամենին մասնակցում։ Ավելին, նույն կառավարական առանձնատանը հանդիպելը, սա Երևանի ավագանու անդամ Արշակ Սարգսյանի նկատառումն է, եւս մեկ փաստ է, որ այս ամենը բարձր մակարդակի միջամտություն է եկեղեցու ներքին գործերին, որն արգելվում է։ Խնդրեմ այս մասով, էլի, այսինքն ինչ բարոյական իրավունքով է ինքը խոսում քաղաքականությանը եկեղեցու մասնակցության մասին, երբ ինքը եւ իրենց այս չակերտավոր թիմակիցները ոտքով, ձեռքով, կեղտոտ ձևով մտել են հայ առաքելական եկեղեցու ներքին գործերի մեջ։ Այսինքն, այդ որ անթույլատրելի է, ինքը շատ լավ գիտակցում անթույլատրելիությունը, որովհետև այդ հանդիպումը կարող էր ինքը անցկացնել, ասենք, կառավարության շենքում, ինչ որ նա մեկական կարծեմ այնտեղ էր հանդիպել եպիսկոպոսներին, բայց կարծեմ իրեն հիշեցրել են, որ կառավարության շենքում նման նստավայրում, կառավարության, այսպես ասած, շենքում նման նիստեր անցկացնել արդեն շատ ուղղակի միջամտությունն է, դա իբր թե իր կարճ խելքով պատկերացրել է, որ կբերի կտանի իր առանձնատան կեցավայրում կկազմակերպի եւ այդպիսով կձևացնի, որ սա կառավարության հետ կապ չունի, քաղաքականության հետ կապ չունի, բայց դե արդեն դուք էլ նշեցիք, կողքը եթե ստորագրել է Հայաստանության վարչապետ, շատ հստակ է, որ իր մասնակցությունը կա, հատկապես որ ասենք մյուս եպիսկոպոսները կամ արքեպիսկոպոսները, եթե թեմակալ առաջնորդներ կան, նամակի մեջ չեք տեսնի, օրինակ, կողքը իրենց պաշտոնավարած թեմերի անունները հռչակած լինեն, բայց Նիկոլ Փաշինյանը իր պաշտոնը գրել է շատ հստակ կերպով, դե մի քիչ այդպես ասած տգիտությունն է իրանը, որ չի էլ պատկերացրել, այդ գրումը արդեն քաղաքականության մեջ միջամտություն է համարվում։ Դե, ամեն դեպքում պետություն իրավունք չունի միջամտել, սա սահմանադրության կարգի խախտում է, բոլորս էլ հասկանում ենք, եւ այդ կեցավայրն էլ կա, իր կեցավայրը չի, ամեն դեպքում, եթե ուզում էր դա աներ, կարող էր տաներ Իջևանի իրենց տանը, այնտեղ հրավիրեր, այնտեղ աներ, գուցե հասկանալի լիներ, բայց եթե կառավարական կեցավայրում, որտեղ պետականորեն, այդպես ասած, իրեն հատկացված կառույց է, այնտեղ է կազմակերպում, էլի բնականաբար բնույթը նույնն է, վերջին հաշվով պետության ինքը մասնակից է դարձել այս ամբողջ գործընթացներին, եւ միայն իր ստորագրությունն էլ չի, վերջին շրջանում տեսնում ենք այդ պատարագ շոյերին ամբողջ պետական ռեսուրսն է ներգրաված, համայնքապետեր, ղեկավարներ, չգիտեմ, համայնքի ղեկավարներ, մարզպետներ, բոլորին այս գործի մեջ ներքաշել է եւ բոլորը սահմանադրական կարգի խախտում են կատարել, երբեմն տեսնում ենք նույնիսկ իրավապահ ուժերին հագուստները հանում են, քաղաքացիական հագուստ են հագցնում, որպես սովորական քաղաքացի մտցնում են այդտեղ, որպեսզի կարողանան թիվ ապահովեն։ Սրանք բոլորը պետական ռեսուրսի օգտագործմամբ եւ քաղաքական միջոցների կիրառմամբ եկեղեցու գործերին միջամտություն համարվում, որ ամեն դեպքում դուք, ինչպես արդեն նշեցիք, Հայաստանության կոպիտ սահմանադրության կարգի խախտում համարվում, եւ հավանաբար Նիկոլը էլի, կարծում եմ, մի քանի հոդվածներով իր ապագա, այդպես ասած, մեղադրանքների այդպես հսկայական հատորները մեծացնում է, եւ հավանաբար նախկին մեղադրանքների վրա մի 10-15 տարվա, այդպես ասած, ազատազրկում էլ ավելացնում է, եւ այդպիսով, կարծում եմ, Սմաղ անպայման ինքը հույսով հառաջիկա հունիսի 7-ից հետո արդեն նստելու է, եւ հույսով եմ, որ մենք դրան հասնելու ենք։ Պարոն Մարգարյան, պետք է նորից սպասել, թե ինչ է անելու Նիկոլ Փաշինյանը հետո գործեր, թե իրականում նորից պետք է կանգնել հայ առաքելական եկեղեցու կողքին, թույլ չտալով այդ պիղծ գործողությունները։ Դեկտեմբերի 18-ին մենք էլ ենք ասում, վերջապես տեսանք, որ գոնե այս մի հարցով ընդդիմադիրները կարողացան միասնաբար գործել, թույլ չտալով հայ առաքելական եկեղեցու պղծումը, վեհափառ հայրապետի դեմ հարձակումը, չնայած մենք տեսանք նաև տարեվերջին այն Նիկոլ Փաշինյանի չակերտավոր աջակիցը, որ կոչ էր անում հրապարակային քարով տալ եւ, չեմ ուզում այդ բառը կրկնել, ըստ էության սպանել վեհափառ հորը։ Տեսեք, ամեն դեպքում այդ կոչերը հնչում են, ամեն դեպքում կա եւ պետք է պայքարը շարունակել, այսինքն պատկերացնել, որ վեհափառ հայրապետից մենք ակնկալենք, որ ինքը պիտի, ես մի անգամ էլ եմ ասել, էլի եմ կրկնում, անգամներ կասեմ, սպասենք, որ վեհափառ հայրապետը պիտի մեզ կոչ անի, եկեք աջակցեք, այդպիսին չի, սա շատ պարզ է, որ յուրաքանչյուր հայ եկեղեցու հավատացյալի պարտականությունն է, գիտակցելով իր պարտականությունը, կանգնի եկեղեցու կողքին, այսինքն այդ ամեն դեպքում մեր աջակցությամբ է, որ այս եկեղեցին ոտքի է կանգնել, մեր աջակցությամբ, բոլորիս աջակցությամբ է, որ մինչև այս պահը վեհափառ հայրապետը կարողացել է դիմադրել։ Հիմա, եթե չլիներ ժողովրդի աջակցությունը, հավանաբար վեհափառ հայրապետն չկարողանար այսքան երկար դիմադրել, շատ ավելի, արդեն երկար ժամանակ պիտք է հանձնված լիներ իշխանությունների դիմաց։ Բայց ինքը դիմադրում է, քանի որ իր թիկունքին տեսնում է ժողովրդի աջակցությունը, եկեղեցին իր թիկունքին տեսնում է ժողովրդի աջակցությունը, եւ մեր յուրաքանչյուրի պարտականությունն է, որովհետեւ մեկը չպետք է սպասի իր հոգեւոր պարտականությունը կատարելու համար, մեկը իրեն կոչ անի, գնա դրան մասնակցի։ Ես չգիտեմ, մի անգամ էլ եմ, եթե չեմ ձեր եթերում եմ ասել, թե ուրիշ տեղ, օրինակ, պատարագի առավոտյան մասնակցելու համար Նիկոլը կոչ անում, եկեք պատարագի մասնակցեք, բայց իսկական հավատացյալը որևէ մեկի կոչի չպետք է սպասի, իր պարտականությունն է, եթե կարող է, հնարավորություն ունի, պիտի գնա մասնակցի պատարագին։ Եկեղեցու պաշտպանությունն էլ նման մեկ բան է, այսինքն որևէ մեկը վեհափառի կոչին չպետք է սպասի եւ ամեն պահ, ամեն վայրկյան պետք է մենք պատրաստ լինենք այդ աջակցության համար։ Բայց ես չեմ պատկերացնում, որ վեհափառ հայրապետը, օրինակի համար, քաղաքական պայքարի կոչ պիտի անի Նիկոլ Փաշինյանի դեմ պայքարելու, բայց հիմա, եթե եկեղեցու շուրջ համախմբամբ կոչ անի, դա ինձ համար հասկանալի է, վերջնաշով եկեղեցին, ինքը եկեղեցու պետն է, գլուխն է, եւ իր կառույցը պաշտպանելու իրավունքն ունի, եւ դրա կոչը ցանկացած պահին կարող է հնչեցնել, բայց շեշտում եմ, մեզանից որևէ մեկը այդ կոչին չպետք է ուրեմն սպասի։ Իսկ ինչ վերաբերում է Սփյուռքին, օրինակ, այդ իրադավներից մեկը, ցավոք սրտի, Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թևի Տեր Հովնանի մասին է խոսքը։ Այո, Տեր Հովնանը երկրորդ անունն էր, որ ստորագրել էր ուրեմն Նիկոլ Փաշինյանի անվան տակ եւ գրած էր համաձայնեցված։ Ես այսօր էլ Facebook-ում գրել եմ, ուրիշներն էլ գրեցին, մի քանի հոգու գրառումները տեսամ։ Կարծում եմ շատ հստակ կերպով մենք հարց ենք բարձրացրել, որ չի կարելի պահմտոցի խաղալ այսպես, չստորագրել, բայց հետո քո անունդ լինել, բայց չստորագրել։ Բաժնից ես շարունակեմ։ Այո, խնդրեմ, Տեր Հովնանի հետ կապված ձեր տեսակետն եք արտահայտում, ուղղակի կապը մի պահ ընդհատվեց։ Խնդրեմ, շարունակեք։ Այո, ցավոք սրտի այդ 10 տիրադավներից մեկն էլ Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թևի առաջնորդ Հովնան արքեպիսկոպոս Տեր-Տերյանն է, եւ Ես գրել էի այսօր, նաև նկատեցի, որ ուրիշները նաև հենց մեր շրջապատից, թեմից, Միացյալ Նահանգների գրել էին այդ մասին, որ չի կարելի, այդպես ասած, երկար ժամանակ պահմտոցի խաղալ։ Ամեն դեպքում Հովնան Սրբազանը պարտավոր է շատ հստակ կերպով իր դիրքորոշում այս կապակցությամբ ուրեմն հստակեցնի։ Տեսնում ենք, մի անգամ գրած էր, ի դիմաց էր ստորագրված, ի դեմ կամ ի դիմաց, երեկվա այդ փաստաթղթի մեջ գրել էին համաձայնեցված։ Ես չգիտեմ, 21-րդ դարում, երբ կա էլեկտրոնային ստորագրություն տնելու հնարավորություն, համաձայնեցվածը անիմաստ մի բան է, դու կամ ստորագրում ես, հրապարակավ հայտարարում ես, որ ստորագրում ես, կամ չես ստորագրում, եւ չի կարելի այդ իրավիճակով շարունակել։ Մենք հարց ենք բարձրացրել այստեղ եւ հուսով եմ, որ այդ կշարունակվի այս օրերի ընթացքում այդ հարցադրումը Հովնան Սրբազանին, որ ինքը շատ հստակ կերպով պետք է ասի, որ արդյոք ինքը իր ստորագրությունը դնում է Արցախն ուրացած Նիկոլ Փաշինյանի անվան կողքին, Բենթլի Կոճոյանի կողքին, այն, ես չգիտեմ, Արգիշտի Քարամյանի կուսակրոն այսպես կոչված հոր կողքին եւ գնում է եկեղեցու բարեկարգմանը, եթե ստորագրությունը դնում է հայտարարի, քանի որ դրանից հետո այլևս ինքը մեր թեմի առաջնորդը գոնե մեզանից շատերի տեսանկյունից դադարում է լինել եւ մենք իրեն չենք ընդունելու որպես այս թեմի առաջնորդ։ Իսկ եթե իսկապես, այդպես ասած, այդտեղ թյուրիմացություն կա եւ իր անունը իր կողմից ինքը չի ստորագրել, իր անունը այդպես դրել են, հստակ կերպով հայտարարի, որ Նիկոլ Փաշինյանը ստորագրություն են կեղծել այդ 10 տիրադավները եւ հայտարարի, որ ինքը հավատարիմ է Գարեգին Վեհափառին եւ շատ հստակ դիրքորոշում հայտարարի։ Ամեն դեպքում պետք է շատ հստակ լինի այս ընթացքը, որպեսզի մենք էլ հասկանանք ինչ մեր անելիքը ինչ անենք, որտեվ ցավոք սրտի այնպիսի մի հատ իրավիճակ է ստեղծվել, որ եթե հարցնում ես, ասում են, չէ, մենք բան չենք անում, բայց փաստորեն իրենց ստորագրությունը այդ փաստաթղթի տակ կա եւ հուսով եմ, որ այս հարցադրումները կբարձրացվի, տեղ կհասնի եւ մենք շուտով պատասխանը կստանանք Արևմտյան թեմի առաջնորդարանից։ Դե դրա համար նաև այս մասով Սփյուռքը անելիք ուներ, մասնավորապես Միացյալ Նահանգների Սփյուռքը, որովհետև մեր նախորդ զրույցներում մենք երբ զրուցում էինք, նշում էինք, որ ըստ էության այստեղ մինչև Մակունցը կվերադառնար Հայաստան, Մակունցը, Տեր Հովնանը ևս այս պրոցեսների մեջ են եղել հայ առաքելական եկեղեցու դեմ սպասվող արշավի, եւ այս մասով մենք դիմում ենք, խոսելով Սփյուռքի հետ կապված անելիքների մասին, գուցե հենց սկզբից պետք էր կանխել, որպեսզի այս կետին չհասնի եւ առաջիկայում ինչ ունեք անելու, բողոքի ակցիաներ կլինեն, չգիտեմ, ինչ կլինի։ Ես չեմ կարողանում հստակ ասել, որ ապագայում ինչ կլինի, պատկերացնել, որ բողոքի ակցիաներ անելը նույնն է, ինչ ասենք Հայաստանում, այդ գիտեք, հիմա այդտեղ էլ հայտարարվում է, բայց փոքրաթիվ է լինում եւ ազդեցություն չի ունենում, նույն իրավիճակը ցավոք սրտի այստեղ կա։ Դա չի նշանակում, որ ժողովրդի մոտ բողոքի, այդպես ասած, զգացմունք չկա, ժողովուրդը հաշտ է եւ ընդունում այս ամեն ինչը, բայց դե այդպես համախմբել ժողովրդին բավական դժվար է, շատ ավելի դժվար, քան ասենք պատկերացնում եք, ասենք Հայաստանում կարող է լինել։ Բայց տես թիրախավորված կերպով այս մարդիկ աշխատանք են տանում, հիմնականում մենք ունենք երկու, այդպես ասած, հիմնական սփյուռք, կամ սփյուռք չի կարելի ասել, այդպես ասած, թեմեր, որոնք կարևոր են, ասենք մեկը Ռուսաստանին է, որտեղ մեծ թվով հայեր են ապրում, Եզրաս Սրբազան, տեսնում ենք նրան ինչպես են թիրախավորում, ցավոք չեն կարողացել բարեբախտաբար նրան առնել իրենց վերահսկողության տակ, բայց Միացյալ Նահանգների արևմտյան թեմի վրա իրանք այլ կերպ են աշխատում։ Ուրեմն դեսպանին էին ուղարկել այստեղ, հանդիպում ունեցավ Հովնան Սրբազանի հետ, նկարները կար, պատարագի էր մասնակցել, հետո Զարե Սինանյանն էր եկել այստեղ, հանդիպում էր ունեցել Հովնան Սրբազանի հետ, եւ վստահ եմ, որ այդ հանդիպումների ընթացքում հենց նման հարցեր ա քննարկվել եւ փորձ ա կատարվել նրան բերել, միացնել տիրադավերին եւ ցավոք սրտի ըստ իրենք հաջողել են։ Բայց դե ինքը հասկանում է, որ մտահոգություն ունենալով, որ ինչպիսի արձագանք կարող է ունենալ թեմում իր հստակ ստորագրություն դնելը, մինչև այս պահ, այդպես ասած, պահմտոցի է խաղում, ասում է, դե համաձայնեցված գրեք, հստակ չի ստորագրում, որպեսզի ցանկացած ժամանակ փախուստի տեղ ունենա եւ, բայց ասում եմ, չի կարելի հավիտյան այդպես ասած, պահմտոցի խաղալ, միտեղ հստակ պետք է դիրքորոշումը կիրառել։ Հիմա առաջիկա օրերին հնարավոր կլինի հավաք կազմակերպել, ակցիա անել, ես չգիտեմ, հուսով որ մենք կարողանանք դրան հասնել, բայց ես կարծում եմ հենց սոցիալական ցանցերի միջոցով հենց այս հարցադրումները եթե տեղ հասնի, ամեն դեպքում նրանք պարտավոր են պատասխան տալ իրենց թեմի ժողովրդին։ Եվ պարոն Մարգարյան, նորից վերադառնալով մեր զրույցի սկզբին, The Times-ն է հաղորդում, Իրանի գերագույն առաջնորդ Խամենեին պատրաստվում է փախչել Մոսկվա։ ԱՄՆ-ի և Մեծ Բրիտանիայի հետախուզական գործակալությունները կարծում են, որ Իրանի գերագույն առաջնորդը մշակել է Մոսկվա փախչելու ծրագիր, եթե երկրում բողոքի ցույցերը դուրս գան վերահսկողությունից։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը։ Դե նման հրապարակումներ ամենտեղ լինում են, ոչ կարելի է հերքել, ոչ հաստատել։ Դժվար ամեն դեպքում վերջին հաշվով ցանկացած իշխանություն ամեն դեպքում այդպիսի փախուստի ինչ-որ բաներ իրենց համար հնարավորություն են նկատի առնում են, բայց ես չեմ կարծում իրավիճակը գուցե Իրանում կարող է հասնել այդտեղ, որ այդպես ասած փախուստի դիմելու կամ խնդիր լինի, բայց ասում եմ, շատ էլ այդպես այդ արևմտյան լրատվամիջոցների հրապարակումներին չի կարելի, այդպես ասած, հավատք ընծայել կամ հավատալ, բայց ամեն դեպքում սկզբում ես շեշտեցի, իրավիճակը թեև այդպես ասած մասշտաբային մեծ չի անհանդարտությունները, բայց ամեն դեպքում այնքան մտահոգիչ կա, որ իշխանությունները իրենք էլ խոստանում են, խոստովանում են այդ մասին եւ խոսում են։ Բայց տարբերակներից մեկը ինչ իմանաս, կարող է նաև հենց դեպի Մոսկվա գնալը լինի, քանի որ դե տեսնում եք, Մոսկվա Բաշար Ասադն էլ գնաց այնտեղ, հավանաբար, իսկ գուցե Իրանի հոգևոր առաջնորդի, այդպես ասած, գնալու մեկնելու վայրերից մեկն էլ դա լինի։ Եվ նորից ամփոփելով, հա, մեր զրույցը, Ալիևը հանդիպում է ունեցել Միացյալ Նահանգների ներկայացուցիչների հետ, խոսել, որ Հայաստանի հետ առևտրաշրջանառություն են իրականացնում։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը։ Փաշինյանի ուղերձը իմիջիայլոց, կարծում եմ կարդացել եք կամ գուցե տեսել եք, ինչ կառանձնացնեիք այդ խոսքից եւ տեսել եք վստահաբար այն զեխությունը, այն ճոխությունը, նորից պետական պարտքը ավելացրել են միլիոնավոր դոլարներով։ Ասեք, Նիկոլի ուղերձ ես չեմ լսել, չեմ էլ կարդացել, չեմ էլ պատրաստվում ոչ լսել, ոչ կարդալ այլևս, քանի որ ինձ համար ես անտեսում եմ իր ընդհանրապես ցանկացած հայտարարություն, որ անում այդ կապակցությամբ։ Այդ համար մեկնաբանություն էլ չունեմ, որտեղ ասում եմ, անկեղծ ասած, ոչ լսել եմ, ոչ նիարդներ ունեմ իր ձայնը լսելու, ոչ էլ նույնիսկ կարդալու ցանկություն ունեմ, որտեղ գիտեմ մոտավորապես ինչ է ասելու կամ ինչ խաղաղության օրակարգ։ Այդ ամեն կրկնված բաներ է, դրանց մասին 1000 անգամ խոսել ենք, եւ չգիտեմ որքան հավատացողներ կան այդ ամեն ինչին ինքը ասում է։ Այդ ճախությունների մասին դուք խոսեցիք արդեն, բոլորս գիտենք, դե պետական պարտք ավելացնելով փորձում էին Երևանում այդպես ասած տպավորություն ստեղծել, տոն կազմակերպելով ամանորի գիշերը, բայց դե մի քիչ եթե նայեք ուշադիր տեսարանների մեջ, կտեսնեք, թե որքան են այդ ինքը հավաքվում է, չգիտեմ, 20-21 հազար հոգի մարդ դիտել է, մասնակից է եղել այդ հրապարակում, ուրեմն այդ միջոցառմանը, բայց դե տեսագրությունն է, որ նայում եք, խոշոր մասը Հայաստանում աշխատող հնդիկներ էին կամ օտարերկրացի տուրիստներ էին, ես հիմա, որտեվ, այսպես ասած, Instagram բան նայում եմ, իրանցիները շատ ավելի ակտիվ են այնտեղ, ինձ համար գալիս է այդ էջերը, հսկայական թվով իրանցիների ես պատկերներ եմ տեսել, որոնք որպես տուրիստ, ներեք, որպես զբոսաշրջիկներ այդ օրերին մեկնել էին Հայաստան եւ այդ գիշերը այդտեղ ներկա էին եւ այդ 20,000 հոգին հաստատ ոչ բոլորն են եղել, ասինքն հայ ժողովուրդ, ովքեր գնացել այդպես ասած երևանցիները այդ միջոցառմանը Նիկոլի սրտի կտեսնեն այդտեղ եւ դրանով ուրախանան։ Օտար երկրացիներ են այդտեղ մասնակցել են այդ ուրեմն տոնակատարությանը, բայց շատ հետաքրքիր է հիմա այդ ամբողջ շքեղության ֆոնին նույն օրը, ասենք, մոտավորապես այս նույն քանակությամբ Հայաստանի հպարտ քաղաքացիներ պարտավոր են եղել ամանորը նշել վնտության պայմաններում, հոսանք չունենալու պայմաններում։ Ես կարծում եմ, սա այսօրվա իր իշխանությունների իրական պատկերն է, որը ստեղծել են, պետական պարտք շատացնելով ժողովրդի, այդպես ասած, աչքին ինչ-որ բան խաբելու համար շքեղություններ կազմակերպել, բայց դե խորքում տեսնում ենք իրական Հայաստանը այն ա, որ այնտեղ տեղի է ունենում, այդ մթության մեջ ամանորը նշողներ են եւ վստահ եմ, որ նրանք դա նկատում են եւ իրենց դիրքորոշումը հուսով եմ, որ հաջորդ ընտրությունների ժամանակ շատ հստակ կերպով այս իշխանությունների կապակցությամբ կասեն։ Իսկ ինչ վերաբերում է Ալիևի այդ հանդիպմանը, Ներողություն, մինչև Ալիևի հանդիպմանը մենք հասել ենք ապագային եւ մենք ապրում ենք ապագայի մեջ, այլևս չենք հայտնվելու անցյալում։ 2026-ի ընտրություններում է, որ ՀՀ քաղաքացին անշրջելիորեն պետք է տեր կանգնի իր ստեղծած խաղաղությանը, իր վերահաստատած պետությանը, իր, այսինքն ժողովրդի իշխանությանը, ասում է Նիկոլ Փաշինյանը։ Հիմա ինչ մեկնաբանեմ իր ասած։ Թողեք ասի, հիմա գիտեք, այդ ամեն երբ հայտարարությունները շարունակաբար նույն կրկնված իրական Հայաստան, ապագա, ինչ ապագայի մասին է խոսքը։ Եթե ապագան այն ա, որ հիմա գոյություն ունի, ժողովուրդը գնահատականը կտա, կարծում եմ ինքը երկար չի սպասի, մի քանի ամիս էլ դեռ համբերի, կարծում եմ գնահատականը կստանա, թե ժողովուրդը որն է նախընտրում Նիկոլի պատկերացած այդ կեղծ եւ գոյություն չունեցող կեղծ խաղաղությունը կամ ապագան, թե այն իրական Հայաստանը, որին մենք բոլորս անշուշտ ձգտում ենք իրական Հայաստանի, բայց իրական Հայաստանը, մեր իրական Հայաստանը այն իրական Հայաստանը չի, որ Նիկոլն է պատկերացնում, այդ իրական Հայաստանը այն Հայաստանն է, որի մեջ կա Արցախը, որի մեջ կա, այսպես ասած, մեր պատմական հողերը վերականգնելու հույսը, արցախահայության իրավունքների վերականգնումը, որտեղ մեր կողքին կանգնած կլինեն Արցախի գերության մեջ գտնվող ղեկավարությունը ազատության մեջ կլինի, դա է մեր համար իրական Հայաստանը, եւ մենք դրա իրականացմանը պետք է ձգտենք հաջորդ ընտրություններին, այդքանով կարծում եմ, այո, 2026 թվականին հայ ժողովուրդը պիտի ընտրի իրական Հայաստանը, բայց ասում եմ, ոչ այն իրական Հայաստանը, որ Նիկոլն է պատկերացնում, այն իրական Հայաստանը, որ մեր բոլորի պատկերացումների մեջ գոյություն ունի։ Եվ Ադրբեջանի հետ կապված, հա, այս կեղծ խաղաղությունը, այս առևտուրը, առևտրաշրջանառության մասին խոսակցությունները, ու այս իրականության մեջ, այո, մեր գերության մեջ գտնվող հայրենակիցները, որոնց այլևս ցմահ ազատազրկման են դատապարտում։ Դեք, չգիտեմ հիմա ինչ առևտրաշրջանառության մասին է խոսքը, որովհետև դա ամեն ինչը միակողմանիորեն դեպի մեզ է գալիս։ Հիմա ինչ ա մեր կողմից գնացել, դասիկ ինչ տնտեսական շահ էս ամեն ինչից ստացել, հիմա դուք մի անգամ գոնե հայտարարեն, օրինակ Հայաստանից ինչ որ արտադրանք ա ներմուծվել, արտահանվել Ադրբեջան, այնտեղ վաճառքի անվել, ադրբեջանցիները նույնքան ուրախացած լինեն եւ տեսնենք տեսագրությունը, որ արդյոք դրանք էլ են այդքան ողջունում։ Հիմա այդ էժան բենզին այսպես կոչված բերել են, մտցրել են Հայաստան, դրանով փորձում են ժողովրդին համոզել, որ տեսեք ինչպիսի իրավիճակ ա մեզ համար ստեղծվել, իրական խաղաղություն էս ա, բայց Հայաստանից ինչ-որ բան գնացել ա Ադրբեջան, այնտեղի շուկայի մեջ վաճառվել ա, ադրբեջանցիները նույն ոգևորությամբ այդ ամեն ինչը ընդառաջել են, դրա տեսագրությունները մեկը տեսել ա, հաստատ չկա, հետևաբար այդ առևտրաշրջանառության մասին խոսելը անիմաստ ա, սա միակողմանի մի հատ գործընթաց ա Հայաստանին ստրկացնելու, այդպես ասած, գաղութացնելու նպատակ ա գնում, Հայաստանին իրական դաշնակիցներից կտրել, հեռացնել, ամբողջ, այսպես ասած, կենսական, այսպես ասած, անվտանգային լծակներով կախվածության մեջ մտցնել Ադրբեջանից, Թուրքիայից, որպեսզի հետո կարողանան Հայաստանի կառավարելու լծակներ ունենան։ Ադրբեջանի պատկերացած առևտրաշրջանառությունը, այդ կարծում եմ դա է, հիմա եթե դրանով որքան ա գոհ հայ ժողովուրդը, ես չգիտեմ, բայց կարծում եմ դա ժողովուրդը արդեն իսկ հասկանում ա եւ հույսով եմ, որ կգիտակցի այդ ամեն ինչը։ Շնորհակալություն, պարոն Մարգարյան, որ համաձայնեցիք այս զրույցին։